իրականում մեզանից է, մեր ժողովրդից է կախված հանրակրթվեի արդյունքը, որովհետև եթե ժողովուրդը կարողանա թոթափել այս հուսահատությունը, այս թերահավատությունը եւ գնա վճռական պայքարի, ես վստահ եմ, որ ստեղծված իրավիճակում բոլոր շանսերը կան, որ ռեժիմը չի կարողանա հավաքել այդ 700 000 ձայնը անգամ ընտրակերտիկների միջոցով։ Այստեղից էլ բխում է մեր ծրագիրը եւ մեր անելիքները։ Խնդրում եմ ուշադիր լսեք։ Առաջինը, ամբողջ երկրում ծավալել ակտիվ ոչի քարոզ, ձևավորելով պայքարի պատրաստ քաղաքացիների մի ամբողջ բանակ։ Այդ գործին խնդրում ենք զինվորագրվել մեր երկրի ճակատագրով ապրող բոլոր քաղաքացիների։ Նոր ժողովրդավարական Հայաստանի դուռը բացող ոչի քարոզը պետք է հասնի ամեն տուն։ Դրա համար մենք օգտվենք հարակվեի մասին օրենքով նախատեսված բոլոր հնարավորություններով։ Մեր առյալ հեռուստաեթերի օգտագործումը, մարզային այցերը եւ հանդիպումները ժողովրդի հետ, տպագիր նյութերի տարածումը, սա պետք է դառնա հիրավի համազգորդական պայքար։ Չգիտեմ, երիտասարդները երևի ձեզ բաժանել են մեր քարոշական հիմնադրամի համարը, հաշիվը, սա նույնպես պետք է դառնա համազգորդական պայքար։ Բոլորը պետք է մասնակցեն նաև դրամով այդ պայքարին։ Ոչի քարոզարշավի համատեղ շտաբը հրավիրում է նոյեմբերի 20-ին հանավակ ազատության հրապարակում ժամը 5-ին, եւ ես կոչ եմ անում մեր բոլոր աջակիցներին աշխատելու այդ հանավակի իրազեկման ուղղությամբ։